Բարի երեկոս սիրելիներ, այնպես ինչպես միշտ, այսօր եւս եկեք դերնագնահատկով սկսենք։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եր գինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, եղիցին կամքո, որպես եր գինս ես եր գրիս, հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եր մեկ, թողունք մեր ոց բարդամանած։ Եմ մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարեն, Զիկոյ արկայություն եւ զորություն եւ փառք Ավիդյանը Սավիդենից ամեն իմաստություն Հոր Հիսուս դուր մեզ իմաստություն սպարի խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոցի Պանից եւ գործոց բրգյազ մեզ եւ օրմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 50-րդ Սալմոսով։ Ասված, Դեր Ասվածը ինք խոսեցավ Եվ գոչ ուղեց աշխարհին արևելքը մինչև վարեմուտք։ Ասված պիտի փայլատակե Սիոնեն, որ գադարյալ է իր գեղեցկությամբ։ Մեր Ասվածը պիտի գա ոչ թե լուր գերբով, այլ իր արջևեն լափող գրագով։ Եվ զինք շրջաբադող սաստիկ փոթորիկով։ Երգինք ու երգիր վգա պիտի կանչե, որպեսի թադե իր ժողովուրդը։ Իմ կովս հավաքեցեք ինձի հավատարիմ մարդիկը, որոնք զոհի մատուցումով ինձի հետ ուխտ կնկած են։ Եվ երկինքը պիտի հրճագի անոր արդարությունը, որովհետև Աստված ինք է թատավորը։ Լսե ով իմ ժողովուրդս, ես պիտի խոսիմ, և քեզի թեմ պիտի վկայեմ ով ժողովուրդ Աստուծո, ես Աստվածս քո Աստվածդ։ Քո զոհերուդ համար չէ, որ քեզ գահանդիմանեմ, ոչ այլ մշտական օրեն ինձի մատուցած ողջագեզներուդ համար։ Ես պետք չունիմ ակարագի ծուլերուն, ոչ ալ քոմերուտ նոխազներուն, որովհետև իմս են անդարին բոլոր գենթանիները, և հազարավոր լերներու վրա առածող նախիրները, բարձունքներու թռչունները և բոլոր վայրի գենթանիները ծանոթ են ինձի և ինձի կվատքանին։ Եթե անոթենայի, քեզի պիտի չսեի, որովհետև իմս են աշխարը և ինչ որ գա անոր մեջ։ Ես ծուլերու միսկ ուտեմ, գամ նոխազներու արյուն գխմեմ, եթե ինձի զոհ պիտի մատուցես, երախտագիտությունը կնձայե, և գադարե բարձյալ աստուծույթ դվածք ու խոստումներդ, օգնության կանչեզիս, երբ որ նեղության մեջ ես, և քեզ պիտի ազատեմ, և թուն պիտի փառավորեսիս, բայց ամբարիշտին Աստված գսե, թուն ինչ իրավունքով կանոններս կարդասանես, և իմ ուխտս բերանդ կառնես, քանի որ թուն ին խրատներս կատես և գանդեսես խոսքերս։ Կողմը, որ գտեսնես, անոր ընգեր գթարնաս, շնացողներուն բաժնեգից կլաս։ Բերանդ սանցարցակ չարախոսության գուդաս, լեզուտ նենքության գծարայեցնես։ Ուրիշներուն հետ նստած եղբորդ թեմ գխոսիս, քո հարազատ եղբայրդ կվարգապեգես։ Այս բաները թունրիր, և քանի որ ես լուր մնացի, խորեցար, որ ես ալ քեզի պես մեկնեմ, բայց ահա հիմա գամպաստանեմ քեզ, աչքիդ առջև բարձելով քու ըրածներդ, նկատի արեք, ինչ որ գսեմ, թուք, որ սասված կանդեսեք, որպեսի չլա թե ցես բզկտեմ և ազատող չունենաք, անոր իբրև զոհ իր երախտագիտությունը գնձայե ինձի, ան է, որ զիսկը փառավորե, անոր իր վարկ ու պարկին կհսկե Աստուծո փրկությունը, ցույց պիտի տամ անոր։ Եկեք Աստծո ողորմությունը խնդրենք, այնպես ինչպես միշտ այսօր եւս խնդրենք Աստուծմէ, որ դա աշխարհի սխալություն, հիմնանց բժշկություն, սկավորած մխիթարություն, ընտանիքներուն սերմիություն, համերաշխություն, երիտասարդներուն իմաստություն, ղեկավարներուն իմաստություն, որպեսի ալ թատրեցնեն այն վայրակ նկարակիրը, որ խորքի մեջ գա յուրաքանչյուր մարդ արարածի մեջ։ Առավել եւս երբ որ մարդը հերու է Աստուծմէ, չունի Աստծո ներկայություն իր կյանքի մեջ, առավել եւս իրեն համար բնական երևույթ է այդ վայրակ սպանության, ինչ-ինչ երևույթներու, որ այսօր ականատես ենք այսօր, կլսենք, կտեսնենք այսօրվան իրավիճակը, որում մեջ ենք անցնի մարդկությունը։ Եվ ապարի եկեք Աստծո ողորմությունը խնդրենք և ասենք,
Դեր ողոր միա դեր ողոր միա Der vogormia, der vogormia, der vogormia. Tum vogormi ro vietnavorair. Tum vogormir ais khegh martararatsin.
Ողորմությամբ եւ կտությամբ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին։ Մանավանդ այսօրվան այս դժվարին պայմաններում մեջ, որու մասին դու սկիզբեն պատկամեցիր, քո աշակերտներդ պատրաստեցիր, եւ աշակերտներդ իրենց պատկանները փոխանցեցին ըստ այնը, ինչ որ սորվեցան, ինչ որ տեսան, ինչ որ լսեցին։ Այս բոլորի մասին դու սկիզբեն խոսեցար, պատրաստեցիր, լսելու համար զգուշ եղեք, պատրաստ եղեք, աղոթեցեք, որպեսի փորձության մեջ չինաք, արթուն եղեք, մինչև վերջ համբերեցեք, որպեսի փրկվիք։ Բայց նաև քո ողորմությունը կխնդրենք, որպեսի ողորմիս մեզի։ Քո ողորմությունը կխնդրենք եւ կաղոթենք, որ այս օրերը գարջ լինեն։ Այս աղավոր վիճակը, որում մեջ են գանձնի այսօր մարդկությունը, կաղոթենք եւ կխնդրենք, կաղոթենք եւ կխնդրենք, որ գարջ լինեն այս օրերը, շուտ լմնան։ Այսօրվան այն իրավիճակը, որում մեջ են գանձնի այսօր միջին արևելքը, եւ ամբողջ տարածած շրջանը փրկած, գյանքերը, որ գխլվին, այն նույն մարդուն ձեռքով, նույն մարդ արարածի ձեռքով, որ ուրիշ բան դեղի չունենար, եթե ոչ եղբայրը սպանություն։ Այնինչ որ չարին իսկ քործն էր, առաջին օրեն, որոնց շարունակությունն է, որ այսօր մենք կտեսնենք։ Ողորմիր, ողորմիր մեզ մեր յուրաքանչյուրին։ Նաև դու, նաև դու առաջնորդի այս սերդողությունը մեր այսօրվան։ Դու սորվեցուր, դու պատրաստեմ ես։ Դու որ այսօրվան սերդողությունն ալարի դլա մեզ մեր յուրաքանչյուրին, սպարազինվելու, պատրաստվելու, համբերություն ունենալու, եւ այս բոլորին ընդ մեջ ենք ու կամքդ հասկանալու, որտեն դու ինչ կբանչես մեզ մեր յուրաքանչյուր։ Եվ մենք միշտ վիդի պարավորենք ամենասուրբ երորդություն, Հայր, Որդի եւ Օգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Բարի երեկո, սիրելիներ։ Թող որ իրավես այս աղոթքները չլան բարձավես շրտները փխած, բարձավես փարեր, նախատասություններ, արդայդություններ։ Թող որ իրավես այս աղոթները լան սրդե փխած, հոգի է փխած, որդև իրավես այն ինչ որ գաբրի այսօր միջին արևելքը, որու մասին սկիզբեն խոսեցավ Քրիստոս, պատկամեց, պատրաստեց, զգուշացուց, եւ այսօր մենք մեր աչքերով կտեսնենք, մեր ականջներով կլսենք, իսկ ոմանք արդեն գաբրին այդ պահը, ոմանք արդեն գաբրին այդ ահավոր վիճակը, անորամարալ ուրիշ բանը չենք կնարնել, եթե ոչ աղոթել։ Եվ այդպես պատվիրեց Քրիստոս, աղոթեցեք, աղոթեցեք, որպեսի, որպեսի գարինակ ինչ է վերջ դոգալ։ Ուր են բոլորանով, որոնք գարդայդևին գսեն, ուր է երաստված, ուր ես ասված, ուր ես, այսօր ան նույնն է վիճակը, փոխանակ զասված մեղադրելու, փոխանակ ասելու ուր ես ասված, ասենք ուր ես ով մարդկություն։
Ուր ես ով մարդկություն? Այն մարդկությունը, որ հերացած է այլևս Աստծուն։ Այն մարդկությունը, որովհետև ուրիշ բան չի մտածել, եթե ոչ միայն իր անձին, իր եսին, իր շահին մասին։ Եվ գնստինք Աստված կմեղատրեինք ասելով, ուր է իր Աստված, ուր է Աստված, ուր է Աստված, հոն է, բայց մենք հոն չենք, մեր մտքերը ուրիշ տեղերու մեջ են, մեր հոգիները ուրիշ բաներու վրա դրած ենք, ուրիշ ծրագիրներ ունենք։ Փոխանակել ուր է իր Աստված, Աստծո տված շնորհները օգտագործել ուրիշ բանին։ Այսօր մենք աչքերով գտեսնենք ինչպիսի ռումբեր օգտագործվին։ Եվ ահա մենք մտածենք, մարդ արարածին դրված այդ քիտությունը, այդ շնորհքը ավելի լավ շինիչ բաներու մասին օգտագործելու փոխարեն ինչ բանը օգտագործված է։ Ինչպես ռումբեր շինել, որ մեկ հարվածով ամբողջ շրջանը, ամբողջ տարածքը նաև ոչնչացնել։ Այս է քիտություն կոչվածը։ Այս է հպարտությունը մարդուն։ Բայց Աստվածուն չուկա եկ սորվեցնե, որ ամեն ինչի ժամանակը գա, ամեն ինչի ժամանակը գա։ Ձնելու ժամանակ, մերնելու ժամանակ, իշխելու ժամանակ, այդ աթորեն վար իջնալու ժամանակ։ Անդոր համար է, որ Քրիստոս գբադվիրե եկ սե համբերություն ունեցե։ Հապերություն։ Այսօր ուրիշ բան դեղի չունենալ, եթե ոչ եղբայրս պատմություն։ Մորցեք բամը, քույնը, սերը, գրոնը, այսինչ ամեն ինչը, իրարու եղբայրներ են, մարդ արարածներ են, մարդ արարած։ Այսօր անասունը, իր նման անասունը չի հոշոդեր։ Անասունը, իր նման անասունը չի հոշոդեր։ Բայց այսօր մարդ անասունը, իր նման մարդը գհոշոդե։ Մարդ անասունը, մարդագեր քազան մարդը գսե բանաստեղծը։ Մարդագեր քազան մարդը։ Տակավին ասում գսկիսպնեն։ Որտեվ այդպես պատվիրեց Քրիստոս, ուզենք կամ չուզենք, գհավատանք կամ ոչ, առասպել ըլլան կամ ոչ, եւ այն է, որ Քրիստոս կսե այս բոլորը սից էզի, որպես երբ որ բադային հավատակ իմ խոսքերուս։ Քրիստոսը սկսեց այս ամբողջ ամենի մասը խոսեցավ, Քրիստոսը սկսեց այս բոլորը պատվիրեց, եւ մենք այսօր կտեսնենք, մենք այսօր կլսենք, եւ դակավին քիչ միևս ապրինք, մենք ալ մեր մորթին վրա պիտի զգանք։ Մենք ալ պիտի ունենանք նույն բահերը։ Տակավին ասում կսկիսպնեն, ցավերունը սկիսպնեն։ Այս բոլորը չեմ սեր վախցնելու կամ ահութով պատճարելու ընդհակառակը, այս բոլորը չսավ Քրիստոս, որպեսի ահութով պատճարեր իր աշակերտներին, այլ ընդհակառակը սավ, որպեսի իրենք պատրաստ լային, որպեսի իրենք արթունը լային։ Մեր քալի կորերը, որ արդեն իսկ են չարությամբ լեցուն, չարիկով լեցուն, ինչև որ նաև անոր ավարդը հասնի։ Որտև այսօրվան Սամուս երկու նաև կսե, որ այդ բոլորին ավարդը գա, նաև մեզի կներգայացնե, կսորվեցնե, կհիշեցնե, որ դերը պիտի գա, եւ այս անգամ ինչ ձևով պիտի գա, այդ մասին ալ կխոսի։ Բայց Աստվածուն չգիտեք ինչ կսե մանավանդ հայտություն Հովանու գիրքը, ով որ ականջ ունի լսելու, թող լսե, որ հոգին ինքը ինչ կսե։ Բայց մենք այսօր մեր ականջները ինչ բանի օգտագործենք, ըստ Սավի Փամփասանքի, մեր ականջները այսօր ինչ բանի օգտագործենք, հաջելի բաներ լսելու, բաներ, որոնց մեզ կհաջողացնեն։ Բայց այս ականջները նաև դրված են լսելու, թե հոգին ինչ կսե։ Ամեն բարակայի աղոթենք եւ խնդրենք Աստծուն։ Ինչպես Քրիստոս սորվեցուց, հիշեցուց,
պատվիրեց. Աղոթեցեք կսե, որպեսի նախ փորձության մեջ չինակ, աղոթեցեք նաև որպես այս օրերը կարճանան. Մենք գալ աղոթենք, որ այս օրերը կարճանան, պիտի ելան, բայց թող որ կարճանան, որպեսի կարինանք այդ համբերությամբ իրավարդին հասցնելու. Որտե նաև Քրիստոսի խոսքերն են, եթե նույնիսկ կարելի եղավ, նույնիսկ եթե կարելի եղավ, ընդրյալներն ալ մոլորեցնելու, պիտի մոլորեցնե, պիտի մոլորեցնե. Աղոթենք, որ Աստված մեզ հաստատում բա է, Աստված մեզ ապահով բա է, իր հովանիին տակ բա է, որպես նաև հասնինք ավարդին այնինչ, որին պատրաստած է որպես հավիտենական կյանք։ Այլևս պիտի կա, եւ այս անգամ որ պիտի կա, պիտի կա իբրև թադավոր, այս անգամ պիտի կա իբրև թադավոր։ Այսօր գանցնենք մենք 50-րդ Սամուսին, որպես շարունակություն մեր սերդողության, որում վերնակիրը ճշմարիտ պաշտամունք։ Պաշտամունքը նշանակել է ոչ թե միայն այն արարողությունը, որ տարբեր առիթներով, տարբեր օրերու, աղոթք, շարական, հոգևոր երգ, կամ ինչ որ է, կներկայացնենք Աստծուն։ Պաշտամունք նաև կնշանակի Աստվածաշունչ Մատթեանի այս շրջակից մեջ զասված պաշտել կնշանակի Աստծո ծառայել։ Պաշտամունք նաև կնշանակի ծառայություն։ Այսինքն ծառան ով է ծառան, ծառան այն անձն է, որ ինքն անձ որպես տրամադրության տակ գտնե դանու տիրոջ։ Ըստրուկ չէ, ծառա եւ ըստրուկ երկու տարբեր բաներ են սիրելներ։ Ըստրուկը այն մարդն է, որ այլևս գամք չունի, ինքզինք չէ, ինքը չէ այլևս, այլ ինքը գնմանի այն արարգային, որ դեր ունի, եւ հետեւաբար այդ դերը ինչ որ գուզե այդ արարգային հետ ունենալ, կոտրել, փշրել, սպանել, թափել, ծախել, ուզածը կրնանել։ Ծառայի բարակային այդպես չէ, ծառան այն անձն է, որ սիրահոժար իր ազատ գամքովը գուքած զարայելու այդ տիրոջ։ Դակավին առավել եւս Քրիստոս գուքա եւ գսե, ես ցեզ այլևս ծառա չեմ գոչեր, այլ ցեզ գոչեմ քույրեր եւ եղբայրներ։ Տեսեք, դակավին առավել եւս ուրիշ փառք ու բադիկ գուտա Քրիստոս մարդարարածին։ Հետեւաբար, երբ որ մենք Աստծո ծառաներն ենք, այդ ծառայությունը, պաշտամունք փառը եթե է, զասված պաշտել, Աստծո ծառայել, գնշանգես սիրահոժար երբով, մեր ուզելով, մեր կամեցողությամբ, մեր անձեր Աստծո դրամատրության տակ դնելու։ Եվ հետևաբար 50-րդ Սամոսը գուկա դերը, նույն ինքն դերը Աստված ինք, գսորվեցնե, որ իր ուզած, իր փնտրած, իր կամեցած ծառայությունը, որ գսպասեն մարդարարած են, ինչպիսին պետք է լա։ Եվ եթե մենք ամփոփ Սամոսը, 50-րդ Սամոսը այդ է որ կներկայացնե, ոչ թե միայն իրեն ժամանակակից մարդոց, Սամոս երկուի գրած ժամանակը, այլ նաև այսօր մեզ մեն յուրաքանչյուրին։ Անոր համար է, որ երբ որ 50-րդ Սամոսը կամ ընդհանրապես Սամոսները երբ որ կգարթանք եւ գուզենք վերլուծել, չենք վերլուծել բարձրապես դեսնելու համար, թե այնտեղ հեղինակը ինչ ասած է։ Որտեղ մենք տեսանք, որ Սամոսներ կան, որոնք անձնական են, ներքին բորդքում մգա կամ ներքին շնորհակալական երախտագիտական սկացումներ կամ որ գուզե արդահայտվիլ Սամոսերքուն հեղինակը։ Բայց այսօր երբ որ ես կգարտամ դուն, մենք որպես սերդողություն, սերդողության արարգա իմդի ունինք այս հատվածը, նաև ինչ ունինք սորվելի կանգե։ Այլևս բարձրպես եթե եպեք անոր մեջի փովանդակությունը պիտի թուրս բերեմ, դեսնելու համար թե ինչ է, որպես դեղեցություն եթե կփոխանցվի, ինչ օգտակարություն պիտի ունենա այսօր ինձի եւ քեզի։ Բայց երբ որ անոր մեջ կտեսնեմ, որ ոչ թե միայն անձը կամ հավաքականությունը այդ մասին է խոսքը, այլ նաեւ այսօր փամը ունի անպայմանորեն փոխանցելիք մեզի, որպես նաեւ մենք ալ ըստ այն պատրաստվին թաստիարակվինք թիմավորելու համար զինքը։
Ով արարիչնասված, թալավորը, արդար, որ բիդիկա։ Եվ եթե բար իբրև վերնակիր, ճշմարիտ պաշտամունքը, ճշմարիտ ծառայությունը Աստծո, թե Աստված ինչ է որ կփնտրե, ինչ է որ գուզե մարդարարածեն, 50-րդ Սամուսն է, որ մեզի կներգայացնե։ Եվ առաջին իսկ նախատասությունը, առաջին իսկ փարը, առաջին իսկ արդարությունը, որ կունենա, գսե, Աստված Տեր Աստվածը ինք է, որ խոսեցավ։ Ինչու այս գրտնությունը, Աստված ինք, Տեր Աստվածը։ Բավարար բիլիջելա միանստելու համար, Աստված ինք խոսեցավ։ Ընդհակառակը փարացի, եթե իմաստ դառնենք, պիտի տեսնենք, որ այնտեղ արդարությունը գսե այսպես. Աստվածներու Աստվածը ինք է, որ խոսեցավ։ Ինչպես հայտություն Հովանու գրքի մեջ, թագավորներու թագավորը, դերերու դերը, որ կնշանակե, ինչպիսի աստվածություններ ալգային կամ կան, սակայն կա ճշմարիտ աստվածը, ինչպիսի թագավորություններ ալգային անցյալին այսօր ալգան, սակայն կա ճշմարիտ թագավորը, ինչպիսի դերեր կային անցյալին այսօր ալգան դերեր, սակայն կա ճշմարիտ դերը։ Եվ սակայն ինք է խոսողը, ոչ միջնորդի ճամփով, ոչ այս կամ այն ձևով, այլ նույնինքն ինք անձամբ է, որ գուկա և կխոսի, ինք անձամբ է, որ գուկա և իր պատկանները կփոխանցի։ Եվ ինչ է, որ գսե, գոչ կուղի աշխարհին, արևելքեն մինչև արևմուտք, ոչ թե միայն մեկ անհատին, ոչ թե միայն ցեղիմը, ոչ թե միայն ազգիմը, ոչ թե միայն բերությամը, այլ ամբողջ աշխարհին, անխդիր։ Եվ այս ամբողջ աշխարհին արդարությունը նաև մենք կտեսնենք տարբեր-տարբեր առիթներով, որ Աստված շունչ մատյանը մեզ կներգայացնի։ Անոնցում եմ մեկ օրինակը, երբ որ մենք կգարտանք Հովանու ավետարանի 3-րդ գլուխ, Քրիստոս եւ Նիկոդեմոս հանդիպումը, երբ որ գսե Քրիստոս Նիկոդեմոսին, Աստված այնքան սիրեց աշխարհը, չսեր Աստված այնքան սիրեց մեկ օքին, Աստված սիրեց միայն մեկ խումբը, Աստված սիրեց միայն մեկ ժողովուրդը, այլ գսե Աստված այնքան սիրեց աշխարհը, ամբողջ մարդկությունը, նույնպես էլ իր պատկամը գուղի ամբողջ աշխարհին, ամբողջ մարդկության, արևելքեն մինչև արևմուտք, անխդիր բոլորին։ Այնպես չէ, որ Աստված իր խոսքը միայն ինձ գուղե, այնպես չէ, որ Աստված միայն իմ խոսքը իմ ընտանիքիս գուղե, իմ ժողովուրդիս, իմ ազգիս, իմ պետությանս, Աստված իր խոսքը գուղե անխդիր բոլորին, որպեսզի բոլորը լսեն, որպեսզի երբ որ Թատաստանի բահը կա, ովևէ մեկը չսե, ես լուր չունեի, ովևէ մեկը չսե, ես չլսեցի, ովևէ մեկը չսե, ես դեղյակ չէի, ինձ փամը չսվեցավ։ Ահա, ասիք տեսեք ինչ կսվե, գսվի, ամբողջ աշխարհին է, որ իր խոսքը գուղե, արևելքեն մինչև արևմուտք, Աստված է, որ պիտի փայլատակե Սիոնեն, որ գադարյալ է իր քեղեցկությամբ։ Մենք ասկի առաջալ տեսանք սիրելիներ, որ Սիոն լերը ֆիզիկապես նյութական հասկացողությամբ Երուսաղեմի մեջ է։ Եվ մենք անցյալին նաև տեսանք այդ բոլորը, որ Երուսաղեմ քաղաքը որպես Աստուծո քաղաք, Սիոն լերը որպես Աստուծո լեր։ Այստեղ սակայն նաև կնշանակե խորհրդավոր, խորհրդանշական իմաստով եթե պիտի առնենք, գնշակե Աստծո ներկայությամբ։ Աստված, որ պիտի փայլատակե Սիոնեն, փայլատակումը նաև այդ լուսավորությունն է, այն դեղեն է, որ պիտի ճարակայտե, այսինքն իր դեղեն, և սակայն որ դեղեն, ընդհանրապես Աստծո դեղը, ուր է Աստծո դեղը։ Աստված եթե բեկ ամեն ուրեք է, չունի հատուկ դեղը։ Բայց որպեսի նաև մարտարարածը իրեն համար պատկերավոր ցեմ ունենար, հասկնալի, ըմբռնելի դեղ է, որ կճշտվի, սակայն ոչ թե այդ դեղի մեջ սահմանապակելու Աստծո ներկայությունը։ Այնպես ինչպես առիթով մի երբ Քրիստոս հանդիպեցավ Սամարացի կնոջ, Սամարացի կինը ասավ, մեր հայրերս Աստված կբաշտեին այս լերան վրա, Քրիստոս կսե, որ Աստված միայն այս լերան վրա չէ, որ կբաշտվի, Աստված հոգի է, եւ հոգիով կարելի է Աստված պաշտել, եւ ոն ուր որ Աստծո անունը կգանչեմ, Աստված նաեւ այնտեղ ներկայ է։ Սակայն այստեղ արդարությունը, երբ որ Աստված պիտի փայլատակե Սիոնեն, գնշալգե իր դեղեն, իր ներկայությունը որպես փայլատակում, որպես լուսավորություն, եւ անով նաեւ ինչ պիտի դա, այդ գոչը պիտի ուղե, գոչ ունի ուղեիք Աստված, բատկամ ունի ուղելիք Աստված, համայն մարդկության, բոլոր ժողովուրդներուն, արևելքեն մինչև արևմուտք, և այդ փայլատակումը, որ Սիոնեն դեղի ունենա, ինչպիսին է,
Gadaryal e ir kheghetskutyampe. Տեսեք երկու երեսները կներկայացնեն, որքանալ փայլատակում է լուսավորությունը, այդ լուսավորությունը կեղեցկություն է, այդ կեղեցկության այդ մեկտեղ նաև ինչ կա, փոթորիկ լափող գրակ, իր այդ արդահայտությունը որ պիտի ունենա, իր այդ հայտնությունը որ պիտի ունենա, ինքզինքը որ պիտի հայտնե, սակայն այս անգամ գսե մեր Աստվածը պիտի գա ոչ թե լուր գերբով, այլ իր առջևեն լափող գրագով և զինք շրջապատող սաստիկ փոթորիկով։ Լուր գերբով պիտի չնե ինչ որ պիտի ենե։ Եվ այստեղ գիհիշեցնե Աստուծո հայտնությունը, որ առաջին առիթով դեղի ունեցավ լուր գերբով։ Երբ որ Աստված իր միածին որդին, մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը աշխարհ գրկեց, մարմնացավ, մարդացավ, եւ անոր հայտնությունը դեղի ունեցավ լուր գերբով։ Չէ, անոր ծնունդը ով իմացավ, բացի մոգերը եւ թաշտի մեջ իրենց հոդեր առածող հովիվները։ Եվ քանի մոհոգիներ, որոնք մոգերու ճամփով իմացան, օրինակ Հերոդես Թագավորը։ Բայց ամբողջ աշխարհը չիմացավ անոր ծնունդը։ Այնպես ինչպես այսօր, օրինակ, համար, երբ որ Թագավոր մը գծնի, համայն աշխարհը լուր ունի, որ Թագավոր մը ծնա։ Բայց Քրիստոսի բարակային իր առաջին կալուստը այդպեսին չեղավ, լուր մսուրի մեջ, ովքեր իմացան խորքի մեջ։ Միայն իմացան ախորի մեջ եղող կենդանիները, իրենք անասունները։ Որ մեդոնայի մոքերը, երբ որ ասխը տեսան, նաև հովիվները, երբ որ հրեշտակները այդ բարի լուրը տվին։ Իսկ այս անգամ, որ նախ պիտի փայլատակ է, եւ այդ փայլատակումը տեսեք, նույնինքը Քրիստոսի խոսքերն են իմիջայնոց։ Երբ որ Մատթեոս Ավետարանիչի 23-24-րդ գլուխները կգարցանք, մանավանդ 24-րդ գլուխը, եւ այնտեղ կներկայացնեն մարդու որդին քալուստը, երկրորդ քալուստը, ճիշտ այս բարերն է, որ գարդա այդ է։ Եկսե այնպես, ինչպես փայլակը, փայլատակումը, արևելքը մինչև արևմուտքը փայլատակը իր լույսը ուտա, նույնպես այսպես մարդու որդին կալուստ այդպիսին պիտի լա։ Եվ տեսեք այստեղ, Աստված պիտի փայլատակե Սիոնեն, արևելքը մինչև արևմուտք, եւ այս անգամ լուր գերբով պիտի չկա, այլ իր առջևեն լափող գրակ եւ զինք շրջապատող փոթորիկով։ Եվ այդ լափող գրագը եւ այդ փոթորիկը արդահայտություն են ինչի՞, Թատաստանի։ Լափող գրագը այրող գրագ է։ Բայց այդ նույն գրագը, որ լափող է, այրող է, միևնույն ժամանակ նաև լուսավորող է, միևնույն ժամանակ նաև ինչ է, զդող է, մաքրող է։ Ուրեմն կմտահոգվի ան, որ այն մետաղը չէ, որ գրնա դոգալ այդ գրագին։ Օրինակի համար ոսկին, ոսկին գսե գդոգա այդ գրագին, որքանալ գհանի ինքը, սակայն գմնա գբահե իր մեջ, այդ իր այսպեսած դարերը, ոսկի լալու այդ հանգամանքը, սակայն իր վրա են գթոթափվին, գմաքրվին բոլոր տեսակի աղտերն ու աղդերը։ Իսկ եթե երբեք հարթ է, խոդ է, որ գրագի մեջ է, որ պիտի անցնի, գրագը պիտի լափես ինքը, պիտի փճացնես ինքը։ Եվ հետաբար այստեղ հիշեցում է խորքի մեջ, որ Աստված եթե պիտի գա, որ պիտի գա, որոշ է, որ պիտի գա, եւ սակայն ինչպիսին պիտի գա։ Եվ ինչու են այս հիշեցումները։ Խորքի մեջ անդրադարձ է, գոչ է, հրավեր գոչ է աբաշխարության, զղջումի, անդրադարձի, խոստովանության եւ առավել եւս պատրաստության։ Եթե երբեք սկիզբ եկավ լուր գերբով, եւ ինչու՞ կսե լուր գերբով, որովհետեւ իր առաջին կալուսը լուր գերբով եղավ, եւ ինք ուզես լուր գերբով քալ, եւ այդպես ար գսել չէ Քրիստոս, ամեն անգամ երբ որ հրաշագործեր կփշշկեր, մարդոց կսեր մի խոսիկ, բայց ինչու՞ մի խոսիկ, որովհետեւ դակավին ժամանակը հասած չէր իր փառավորումին։ Չնայած արդեն մարդիկ պիտի խոսեին, եւ սակայն Քրիստոս իր առաջին իսկ առիթով, իր քալուստով, առաջին քալուստով իբրև ինչ եկավ, իբրև փրկիչ,
իբրև ազատիչ, իբրև քավիչ, իբրև պաստապան, իս երկրորդ կալուստը, պաստապան որպես պաշտպանողի, իս երկրորդ կալուստը, իբրև թատավոր, որ իր առջև են գուկա գրակը լափող, որ թադի պիտի նստի ժողովուրդներում հետ։ Եվ սկսյալ իր իսկ ժողովուրդեն, սկսյալ իր ժողովուրդեն։ Ինչպես պիտի սե Քրիստոս թատաստանս պիտի սկսիմ, իմ դունես, թուրսեն չէ, իմ դունես, ներսեն պիտի սկսի, դեպի թուրս կալ։ Երգինքը եւ երգիրը պիտի կանչե իբրև վգա, որպեսզի թատե իր ժողովուրդը։ Այնպես ինչպես ոյ մեկ թատաստանի բարակային սիրաներ, երբ որ թատարան գերթանք, թատ դեղի վիդունա, չէ՞, պիտի թատվի անձը կամ անձեր, ովքեր որոնք կան, նաև ինչ կգանչվին, ովքեր կգանչվին, եթե ոչ վգաները կգանչվին, որպեսզի այդ վգաներու հիման վրա վգայություն դրվի, եւ այդ վգաներու հիման վրա նաև թատը տեսնվի այդ անձին կամ այդ անձերուն։ Չնայած որ այսօր նաև մարդիկ կթատվին առանց վգաներու, այսօր թատավորներ իրենց վճիրը կուտան առանց վգաներու, ինչպես Քրիստոսի բարակային ալ եղավ, չէ՞, ալվգայի գարիկը չունին կսե, թատենք այս անձ, այսօր ամենն է բարակա, այսօր մարդիկ կթատվին թատարաններու մեջ, որոնք վգաներ չկան, որտեղ այդ վգաները ինչու են, վգաները քալու եւ իրենց վգայությունը տալու, որ ինչ բանի համար որ գթադվի այս անձը ճշմարիտ է կամ ճշմարիտ չէ, գրնալը սուտ զրբարդություն է, եւ ով է որ պիտի պաշտպանի այս անձին, որովհետեւ այս անձը ինքը պիտի չկարենա ինձին կետե պաշտպանել, իր սածները եթե լսելի պիտի չտարնա թատավորին համար, քոնե նվազագույն այդ վգաները իրեն քալու եւ ինչ ասելու, ոչ այդպիսի բանը չի եղած, եւ կամ այո, այդպիսի բանը եղած է, պատահած է։ Եվ այսօր թատարաններ ինչ-ինչ թատեր կտեսնեն առանց վգաներու։ Եվ հետաքրական է, Աստվածուն Մատթեանը մեզ կսովորեցնե, երկու վգաներ արդեն բավարար է, ինչ է, որպեսզի վճիրը դրվի։ Եվ այստեղ ովքեր են այդ երկուքը? Երգինքը եւ երգիրը, երկու վգաներ։ Ոչ թե միայն երգինքն է, ոչ թե միայն երգիրն է, երգինքը եւ երգիրը, իբրև վգաներ, երկու վգաներ, արդեն պիտի քան վգայությունը տալու, որ ինչ որ ասված պիտի թատաստան տեսնե իր ժողովրդին, անոնք իսկ քալու եւ ասելու, որ արդար է Աստծո տված թատաստանը, ըրած թատաստանը եւ անոր տված վճիրը, որով դե մենք տեսանք, մենք լսեցինք։ Երգինքը եւ երգիրը ինչպես տեսնեն եւ լսեն, ինչպես տեսնեմ եմ լսեմ եմ վգայություն տան։ Դեսեք այնքան գպորպրենք Աստվածուն Մատթեանի մեջ, որով Աստվածունչը ինքնին գուկա մեզ այդ վգայությունը տալ։ Երբ որ կգարտան Գայեն եւ Ափելի պատմությունը, հոնուր որ Գայեն իր նախանցի թրթումով սպանեց իր Ափել եղբայրը, եւ Աստված հարց կուտար Գայենին ասելով, Գայեն, ուր եք ու եղբայրդ, եւ որ կպատասխաներ, ես չեմ գիտեր, իմ եղբորս միտե բահակն եմ ես, Աստված ինչ կսեր, գսեր քու եղբորդ արյունն է, որ գաղաղագե երգրեն ցայն գուկա, այդ արյունը գաղաղագե, որ արյունը թափված, եւ ավասիկ տեսեք թե երգինքը եւ երգիրը ինչպեսի վկայություն է, որ պիտի դա, որ մարդկությունը ինչ է, որ գնե, մենք հաճախ այնպես կգարձենք, որ մարդու նրազը չեր ևիր, մարդու նրազը չի տեսնվիր, ուրեմն մարդու նրազը պիտի թատաստան չտեսնվի, ընդհակառակ ավասիկ Աստված ինք ամիջապես թատաստան չի տեսներ, ամիջապես վճիր չի դա, այլ ընդհակառակը երգինքը եւ երգիրը իբրև վգայություն, իբրև վգա կբերե, գսելու համար, որ տեսեք, հիմա ինչ թատաստան, որ պիտի տեսնեմ այս ժողովրդին, թուք վգայեցեք, թուք վգայեցեք։ Եվ ավասիկ այստեղ այս միջանգյալ նախատասությունը գուկա եւ գսե, որը վերջերջը թատաստան դեղի պիտի ունենա, ուզենք կամ չուզենք։ Այնպես չէ, որ մարդիկ այսպես առանց թադի պիտի մեկնին այս աշխարհին։ Այնպես չէ, որ մարդու նրածը, ինչ որ նրած է մարդ արարածը, ամեն մեկ մարդ արարած, որն համար ժողովողի քիրքը ինչ կսե, ամեն մեկ անձ կսե իր նրածին համար հաշիվ ունի դալիք,
Եմ մենք այնպես մտածենք, որ հաշիվ չունենք տալի։ Մենք այնպես մտածենք, որ ոչ մեկը մեզ մեզ հաշիվ պիտի չպահանջի։ Պիտի պահանջվի։ Ամեն մեկ մեր առած ըսածին, խոսածին, մտածածին, ամեն ինչի համար հաշի ունենք տալի։ Եվ սակայն Աստծո թատաստանը տեսեք, ինչպիսի արդար թատաստան մնե։ Որ այնպես չէ, որ կեսգիշերով թադեր կտեսնի, կտեսնի ինչպես մարդը ինքը կտեսնի հաճախ իր թադերը, չէ՞։ Կեսգիշերով, երբ որ մարդիկ քնածեր են, մենք մեր թադը տեսնենք, վճիրը տանք եւ վերջացնենք ամեն ինչ։ Ինչպես որ պատահեցավ Հիսուս Քրիստոսի բարակային։ Կեսգիշերով արին դարին ադյան, որ մարդիկ արդեն քնածեր են, քանի որ հոգիներ հավաքեցին վճիր տալու։ Նաեւ այսօրվան աշխարհի վիճակը։ Բայց Աստծո բարակային այդպես չէ։ Նախ Աստծո բարակային անմիջապես թադի չի նստիր, Աստծո բարակային նախ վկաներ կգանչե, եւ այս բարակային վկաները ովքեր են՝ երկինքը եւ երկիրը։ Ինչպես որ նույն երկինքն ու երկիրը Աստծո փառքը կպատմեն, նույնպես էլ նույն երկինքն ու երկիրը վկաներ պիտի դառնան մարդուն համար, որպես այն վեր ցույց տրվի, որ Աստծո թատաստանը արդար թատաստան է։ Եթե դեսեք ինչ է, որ ինչ բանի համար է, որ կգան չէ։ Իմ քովս հավաքեցեք նախ ինձի հավատարիմ մարդիկը, որոնք զոհի մատուցումով ինձի հետ ուխտ կնկացեն։ Նախ հավաքեցեք այդ մարդիկը։ Ովքեր են այդ մարդիկը։ Այն մարդիկն են, որ Աստծո հետ ուխտ կնկեցին զոհի մատուցումով։ Աստվածաշունչ մատյանը, եթե սկսենք գարտանք, պիտի տեսնենք, որ Աստված ուխտ կնկեց մարդ հարարածին հետ։ Ուխտ կնկեց Նոյին հետ, ուխտ կնկեց Աբրահամին հետ, ուխտ կնկեց Իսահակին հետ, Հակոբին հետ, Հակոբի սերունդի հետ։ Եվ այդ բոլորը նաև խորհրդանշական զոհ օգտագործեց, զոհը, զոհի արյունը, իբրև նշան։ Ես սակայն նույն այդ ուխտը շարնակվեց մինչև հասավ այն պահը, երբ այս անգամ Աստված իր ուխտը կնկեց ճշմարիտ զոհով, Հիսուս Քրիստոս զոհով։ Եվ վերջին ընտրիկին վերնադան մեջ Քրիստոս ինչպես պիտի արդարի դվեր։ Արավ գսե բաժակը, շնորհակալություն հայտնեց Աստծո։ Եվ դալով իր աշակերտներուն ասավ. «Արեք խմեցեք, այս է իմ արյունս, իբրև նոր ուխտի նշան, որ գտավվի շատերու մեղքերու քավության և թողության համար»։ Ուրեմն կնշանակի Աստված ուխտ մգնկեց ժողովրդի հետ, և այդ ուխտը զոհի մատուցումով։ Այսպես օդի մեջ ուխտ չէ կնկված, փանով մը ուխտ կնկվեցա։ Սկիզբը գենթանական անասուններու արյունով, որպես պատրաստություն, որպես խորհրդանիշ, որպես թաստիարակություն, շոշափելի մեկ արդարայություն, մինչև հասներ ժամանակը, որ ճշմարիտ զոհի մատուցումով, Քրիստոս զոհ մատուցումով պիտի կնկվեր այդ ճշմարիտ ուխտը։ Եվ սակայն իբրև առաջին ուխտի ժամանակահատվածի ժողովուրդ, իմ քովս հավաքեցեք այդ ժողովուրդը, որտեղ թադ պիտի տեսնեմ, թադի պիտի նստեմ այդ ժողովուրդին հետ։ Եվ տեսեք ինչ կսե։ «Լսե ով իմ ժողովուրդս, երկինքը պիտի հրճակի անոր արդարությունը», որտեղ ասված ինք է թադավորը, արդար թադաստան պիտի տեսնեն։ Կսե «Լսե ով իմ ժողովուրդս, ես պիտի խոսիմ, և քեզիտեմ պիտի վկայեմ, ով ժողովուրդ Աստուծո, ես Աստվածս քո Աստվածդ. Քո զոհերուդ համար չէ, որ քեզ գահանդիմանեմ, ոչ այլ մշտականորեն ինձի մատուցած ողջագեզներուդ համար. Ես պետք չունիմ ակարագիտ սուլերուն, քոմերուդ նոխազներուն, որև իմս են անդարին բոլոր գենթանիները, հազարավոր լեռներու վրա արածող նախիրները, բարձունքներու թռչունները, բոլոր վայրի գենթանիները ծանոթ են ինձի և ինձի կպատկանին. Ես քեզիտեմ պիտի վկայեմ ոչ թե որովհետև թուն ինձի զոհ մատուցիր, ընդհակառակը ես քեզի ասի, որ զոհ մատուցես, ես քեզի ասի, որ ողջագես ընծայես, բայց գիհիշեցնե, որ այդ զոհերը և այդ ընծաները, այդ ողջագեզները, որ թուն ընծայեցիր, թուն միայն ընծայեցիր ընծայելու սիրույն, և այնպես մը ընծայեցիր, որ Աստված ինքը զոհի գարիք ունի։ Տեսեք ինչ կսե։ Միթե անոթի ըլլայի, քեզի միթե հարցնեի, որ ես անոթի եմ։
Միթե գսե ես ցուլերու միսկ ուդեմ կամ նոխազներու արյուն կխմեմ։ Գհիշեցնե, որ այդ զոհերը եթե դրվեցան քեզի, չդրվեցան, որպեսի թուն բարձավես զոհ ընձայես, այլ դրվեցան, որպեսի անով թաստիարակվիս, որ թուն քեզ պիտի ընձայես Աստուծո։ Շնորհակալություն պիտի հայտնես Աստուծո։ Երախտագիտությամբ պիտի ընձայես այդ բոլորը։ Ոչ թե պարզապես ընձայելու սիրուն պիտի ընձայես, մեկ, և երկրորդ, անոնք ընձայելու ժամանակ, միևնույն ժամանակ ևս, ընես այն ինչ, որ պետք չէ ընեիր։ Եվ ինչ կհիշեցնե։ Այսօր ալ մեզ մեր յուրաքանչյուրին կհիշեցնե։ Այսօր մենք ընձալ չենք ընձայել, չէ՞, գենթանիներ չենք զոհեր, չնայած գա փաշիմը մադաղ անունին տակ։ Մենք սակայն ունենք այսօր ուրիշ բանը, երբ որ եկեղեցի կերտանք, մոմ կվարենք, երբ որ եկեղեցի կերտանք, նվիրատվություն կնենք։ Բամը խոսենք այդ մասին։ Մենք ինչ կնենք, ինչ կնենք, ասված մոմի կարիք ունի։ Եթե մոմ հասկացողությունը լուսավորության համար է, ինչու ասված մութի մեջ կապրի, մութի մեջ կփնակի, որ իրեն համար մոմ կվարենք։ Եվ գցավի մսել, նախ սխալ չհասկնակ, ես չեմ ձեմ մոմ մի վարեք, այլ սել գուզեմ, որ անդրադառնան, թե ինչու կվարենք այդ մոմը, ինչպես որ զոհի բարակային էր։ Դրցակով մոմը եթե կվարենք, վասն ինչի կվարենք, եմ միևնույն ժամանակ է, որ այդ դրցակով մոմը վարել է, հետո դուրս կգնենք, եւ մենք կշարունակենք մեր ընթացքը, հետո դարձյալ կվերադառնանք, նույն դրցակով մոմը կվարենք։ Կսե ես մոմերու գարիք ունիմ, ես նոխազի միս պիտ ուտեմ ինչու, ես նոխազի արյունի գարիք ունիմ կսե դերը, երբ որ մանավանդ գիհիշեցնե, որ այս ամեն ինչը ինձի կպատկանի, ամեն ինչը իրեն կպատկանի, եւ այնքան ծիծաղելի է, գիտեք, եթե բամը անդրադառնանք, մենք որի է, որ ինչ նվեր գուտանք, մենք որու ինչ նվեր գուտանք, ընձա գուտանք, ընձա ել, որով կնշանակեն նվիրել, մենք որու ինչ նվեր գուտանք։ Գիտեք ինչի կնմանի, ես մեծահարուստ մարդ եմ, օրինակ, մեծահարուստ մարդ եմ և զավգիս թրամ է, որ գուտամ, որ զավագս չունի թրամ, ես է, որ իրեն թրամ գուտամ, և ինձի իմ գոմե իրեն դրված այդ թրամով գերտան նվեր մը գարնե և ինձի կբեր այդ նվերը։ Եվ գսի ասի իմ գոմե սկեզի նվեր, ոհ, շնորհակալ եմ։ Սակայն այդ նվերը դու ինչպես արիր, ինչպես արիր այդ նվերը, ո՞վ քեզ դավ այդ դրամը։ Իմ գոմե իրեն դրված, հետո ետ ինձի կվերադարձնե, սրով ես քեզի նվեր կարնեմ։ Այդ նվերը գիտեք ինչն է, որ ընդունելի կթարնա, երբ որ երախտագիտությամբ և շնորհակալությամբ գնձայվի այդ նվերը, այսինքն ասել գուզե, երբ որ ես գնձայեմ այդ նվերը, գքիտացիմ, որ այդ նվերը խորքի մեջ իր գոմե դրվեցավ ինձի, և ես որպես շնորհակալություն իրեն կվերադարձնեմ, և այնքան քեղեցիկ արդարադրություն մգա բադարակի ընթացքին, որում մենք չենք ընդդառնալ, ասելու համար քրափարը չենք գիտեր, բայց ընդհակառակը չէ, պատճառաբանություններ չգտնենք, չենք գիտեր, չենք հասկնար, թարգմանություններն ալկան, եվս գույս իքոյոց քեզ մատուցանեմ, ըստ ամենայնի և հաղակս ամենեցուն, եվս գույս իքոյոց քեզ մատուցանեմ արդարությունը կնշանակե, քեզ մե մեզի դրվածը մենք քեզի ետ կնձայենք, ինչ է որ իր մե մեզի դրվեցան, իր միազին որդին Հիսուս Քրիստոսը, մենք հիմա որպես նվեր ետ իրեն գծայնք, և ադորամա բողոս առակել գսե, ձեր անձերը ընձայեցեք Աստուծո, ձեր անձերը ընձայեցեք Աստուծո ասեղանին, այսին ձեր սիրդը տվեք Աստուծո, և սիրդը տալ ինչ կնշնակե, ձեր սերը, ձեր կապվածությունը, թե ձեր մտերմությունը, ձեր հարազատությունը ընձայեցեք Աստուծո, ասված ինչ միտնե այդ մոմը, ասված ինչ միտնե այդ նվիրատվությունը, ինչ միտնե այդ նվիրատվությունը,
Ես եկան այդ մոմը, այդ նվիրատվությունը, այդ զոհը, այդ ողջագեզը, երբ որ մենք երախտագիտությամբ կներկայացնենք, այսինքն գտիդացինք, որ այս բոլորը, որ մենք ունենք, Աստծո գոմե մեզի դրված է, եւ անոր շնորհակալությունն է, որ մենք գայտնենք։ Երախտագիտենք այդ բոլորի համար։ Եվ ոչ թե այնպես մը կներկայացնենք, կարծեք թե Աստվածին կգարիք ունի, մենք ենք դերը, մենք ենք հարուստը, մենք ենք ամեն ինչ ունեցողը եւ ինքը գալիք ունի այդ բոլորին եւ մենք այսպես կուտանք եւ այն դեր որ Քրիստոս արիթոմ երբ որ դաջարի մուտքին նստած գծի դեր գսե թե ինչպես մարդիկ երբ որ դաջար գմտնեին դաջարի մուտքին քանցանակ մգար եւ մարդիկ գսե այդ քանցանակի մեջ տրամ գտնեին եւ այրի գին մնալ եկավ եւ այրի գինը գսե իր ունեցած երկու լուման թրավ այդ քանցանակի մեջ եւ Քրիստոս դառնալով իր աշակերտներուն ինչ միսեր այս գինն է որ իր ամբողջ ունեցածը տվավ թրավ որով դե մյուսները իրենց ավելորդացեն թրին իրենց ավելորդացեն իսկ այս գինը իր ամբողջ ունեցածը տրավ այս գինը այրի աղքատ գին մնա երկու լումա ունի որը սելգուս է այս կինը խորքի մեջ փամը չունի երկու լուման ֆիզիկական եւ հոգեոր մարդ արարածն է մարդը իր այս երկու կարելի է եթե սել երկու փոխանցագությամբ մարմին է եւ հոգի է միայն մարմինը չէ որ կամ միայն հոգին չէ որ այլ մարմինը եւ հոգին աստծո տաճարին ընծայեց աստծո քանցանակի մեջ դրա Գենիշագե միտքս հոգիս իմ ամբողջ էությունս Աստծո դրամատուրգիան տակ դնելու։ Ոչ թե ավելորդացմը Աստծո տալու։ Այսօր մեզի դրված է սիրելիներ 7 օր ամբողջ շաբթվան, անգամ 24 ժամ յուրաքանչյուր օր։ 24 անգամ 7-ը, եթե բազմապատկենք, կունենանք 140-28-168 ժամ։ 168 ժամ, քանի ժամը կդրամատրենք Աստուծո։ Քանի ժամ։ Եթե անշուշտ գիտակցենք, որ այդ 168 ժամերը մեզի դրված են, մեզի դրամատրված են, մեզի շնորհված են։ Եվ այդ 168 ժամին քանի ժամ Աստծո դրամատրենք։ Ընդհակառակ, երբ որ բահագուկ Աստծո դրամատրելու Կորձունին, գայսունին, գունին, գունին, գնելիքներ ունին, դականին չենք հասնելու, քիչ մնալ հանկիստի պետք ունինք։ Իսկ մեկ ժամ չգրցանք դրամատրեն։ Գեյ ժամ չգրցանք դրամատրեն։ Եվ ադորը ման ասված ուկա եվ գիրիշեցն է։ Ես կսե ոչ կու նոխազներութ, ոչ կու ծուլերութ, անոնց մեջ պամը չունիմ գսե։ Բարձրս քեզի հիշեցնեմ գսե դերը որ այդ բոլորը իմս են ինձի ծանոթ են եւ ինձի կպատկանին ինքն է հարարիչ ինքն է ստեղծիչը ինքն է որ սահմանեց այս ողջագեզը այս զոհը այս ընձան այս ասոնք ըրե բայց մի էներ այնպես մը որ ես այս բոլորին գարիք ունիմ ես այս բոլորի գարիքը չունեմ գսե ասված այս բոլորը քեզի դվի որ մեզ թունանով պատրաստվիս անով դաստիարակվիս այդ բոլորով ինչ ունելու համար Եթե ինձի զոհ պիտի մատուցես, երախտագիտությունդ ընծայե եւ գադարե բարձյալ Աստուծույս դված քու խոստումներդ։ Ասած ուրիշ բանի գարիքը չունի։ Եթե պիտի ընծայես, փամը պիտի ընծայես, քու երախտագիտությունդ ընծայե, շնորհակալությունդ։ Այն խոսքով գիտակցությունը ունեցիր, որ այս բոլորը քեզի դրված են, քու գտչեն։ Կուգտչ են։ Բայց երբ որ եկար աշխար, քեզի այդ փամը չբերիր, որպես կուգտ։ Անորավ երբ որ գմեկնիս այս աշխարեն, դարձյալ գմեկնիս, մերկ եկածես, մերկ կերտաս, իսկ ինչ որ ունիս, քեզի կդրվի։ Եվ այդ քեզի համար դրվածը շնորհակալությամբ ընդունելու, շնորհակալությամբ օգտագործելու եւ գիտակցություն ունենալու, որ այս բոլորը կդրվին քեզի Իվերուստենիչի ալարիքեն, ամեն փարիք վերեն է որ քեզի կդրվին այլ խոսքով աստուծո կողմ է իսկ երբ որ իմ այդ կվերադարձնեմ իրեն չվերադարձնեմ այնպես մը որպեսի ես դեր ինքը ցարան
Եվ ողորմությանս կարիք ունի ինքը, ընտակարակը, մենք եմ որ դակավին իր ողորմությանը կարիք ունիք սրեներ։ Օգնության գանչեզիս, երբ որ նեղության մեջ ես, եւ քեզ պիտի ազատեմ, եւ դու պիտի փառավորեսիս։ Գանչե օգնության։ Տեսեք հագարակ այս բոլորով, Աստծո սերը հանդեպ մարդուն տեսեք ինչպիսին է։ Գիհիշեցնե, կսորվեցնե, գիհիշեցնե, կսորվեցնե մարդուն։ Որտեղ գիտե մարդուն ինչպիսին է լավը։ Ինչպես արդյոք մի դեպս է Սամուսել, ու երբ դու գիտես, որ մենք հողեղեն ենք, գիտես։ Եվ այդ բոլորով հանդերձ Աստված ինքը դագավին գողորմի, դագավին կսպասնե, դագավին կամփերե, իբա անջելարգին կսորվեցնե, կզգուշացնե, կսե գանչե օգնության, պիտի ազատեմ քեզ, պիտի փրկեմ քեզ, և քեզ պիտի ազատեմ, պիտի փրկեմ քո նեղությանդ մեջ, և դու զիս պիտի փառավորես, բայց ամփարիշտին կսե Աստված։ Ամպարիշտին գսե։ Եվ ով է ամպարիշտը, Աստծո խոսքը անարգող, Աստծո խոսքը ադող, անոր բատկամները մտիկ չնող, եւ տեսեք ինչ է գսե, ինչ գսե ամպարիշտին։ Նախ դուն ինչ իրավունքով կանոններս կարդասանես, եւ իմ ուխտս բերանդ կառնես, քանի որ դուն իմ խրատներս կադես, եւ խոսքերս կանդեսես։ Նախ գահարցնե, ինչ իրավունքով իմ կանոններս կօգտագործես։ Ասել գուզե, թում փերանացի շրտներով գարդայդվիս, Աստծո պատվիրաններուն մասին կխոսիս, սակայն խորքի մեջ կսե թում գադես, թում որպես թե իմ կանոններս կվահես, որպես թե կանոններս գարդահայդես, գարդասանես, բայց խորքի մեջ գադես, կանդեսես, որպես է իմ քեզի հետ իմ գնկած ուխտս կու պերնիտ մեջ է, ըստ էության համար, որ Աստված ինձ հետ ուխտ գնկած է, ես Աստծո հետ ուխտ գնկած եմ, մենք միասին ենք, Աստված ինձ իբրև ժողովուրդ կճանաչի, ես այս եմ, կսե որ ոյ մեկ բարյան, խորքի մեջ կսե թուն զիս կադես, իմ խոսքերս ալ կանդեսես, որովհետև եթե պետք իրապես իմ խոսքերուս մեջ ըլլայիր, բիդի չնեիր այն ինչ որ գնես արդեն հիմա, տեսեք հաջորդող նախատասությունը այդ սկիզբ ինչու այդ բոլորը գճշտե, որտեղ հաջորդող նախատասության մեջ տեսեք ինչ կսե։ Կողմը գտեսնես անոր ընկեր դառնաս, շնացողին հետ բաժնեգից, փերանդ սանցարծակ չարախոսությամբ, լեզուդ նենկությամբ կծառայեցնես, ուրիշներուն հետ նստած եղբորդ դեմ կխոսիս, քո հարազատ եղբայրը գամփաստանես եւ գվարգապեգես։ Այս բաները թունարիր, եւ քանի որ ես լուր մնացի, խորեցար, որ ես արքեզի վես մեկնեմ։ Կողմը գտեսնես, կողին հետ կնստիս, կողին հետ կփարեգամանաս, շնացողին հետ կընկերակցիս, կբաժնեցիս, լեզուդ չարախոսությամբ, փերանդ նենկությամբ, եղբայրդ կադես, գվարգապեգես։ Բայց մյուս կողմին իմ պատվիրաններս կօգտագործես, չես կրնալալ այս երկուքը մեկ տեղի մեջ։ Եվ երբ որ գսե Աստված, ես լուր մնացի, չար դահիդվեցա, թուն գարձեցիր, որ ես ալ քեզի պես մեկնեմ։ Եվ ինչու չար դահիդվեցա։ Որտեղ Աստված ուսեց, որ մարդ ինքը անդրադառնա գիտակցի։ Այլ խոսքով խորքի մեջ Աստված առիթ տվա մարդուն։ Այսօր եթե երբեք Աստված ինքը չի միջամը դեր, վերջ չի դար, գուզեք վերջ դա, գուզեք այդ հարցումին պատասխան դա Աստված ասելու համար, ահավասիկ հոսեմ, եթե որ մենք ասենք ուրեիր Աստված, գուզեք ասե որ հոսեմ, իր այդ հոսը լալ այլևս գիտեք ինչն է, իր արջևեն կացո լապող գրակն է, որ պիտի կա, եւ փոթորիկը, այլ խոսքով Թատաստանի պիտի կա, պատրաստենք մենք այդ Թատաստանին, մենք հոխորտանքով չարդայդվինք սիրեներ, ուր ես, ուր ես, սխալմամբ եթե կա, սխալմամբ որն է սխալմամբը, այսին եթե իր ժամանակին եթե պիտի կա, կամ ժամանակին առաջ եթե հիմա կա, Աստվածուն չգսե, ով է արժանին կամ պատրաստ, որ փրկվի,
Սիրուներ, որտեղ այս բոլորը գիտեք, դքիդության հարցն է, դքիդության անքինակ լալու դեղյակ չէին, որ ինչ բանի մասին մենք կխոսենք։ Մենք հաճախ թեթևակի կարնենք այս արդարությունները, Աստված թող կա, Աստված ուր է, Աստված ինչ է։ Զգուշ լինենք, ինչ բանի մասին կխոսենք։ Հաճախ եթե մենք իբրե մարդ առած ահութողի կփռնվինք, երբ որ հանգարց թատարանեն մեզի թուղթ մգուկա, քրություն մգուկա, նամակ մգուկա, որ թադի պիտի ներկայանա։ Մենք կսկսենք մտահոգվելու, արդյոք ինչ եղավ, արդյոք ինչ ըրինք։ Այո, շատերու բարակային անհոգ կրնան լալ, շատերու բարակային անվախ կրնան լալ, բայց ընդհանրապես մարդը կսկսի մտահոգվել, արդյոք ինչու ինչ պիտի կենեմ, թատարան երթամ, ինչ ըրացեմ։ Բայց Աստծո դատաստանը զգուշ լինենք։ Եվ այս Սամոս 2-ն, 50-րդ Սամոսը հիշեցում է, որ Աստծո ճշմարիտ ուզած վաշտամունքը ինչպիսին է և ինչպիսին պետք է լինի, որում մեկ նախատասությամբ կարելի է օգտագործել Պողոս Սարակյալի խոսքը, որ կսե ցեր անձերը ընձայեցեք Աստծո զոհաց սեղանին։ Եվ կամ հաջորդող Սամոսը, 51-րդ Սամոսը, շատ ավելի քերեցիկ կներգացնի, երբ որ գսե, եթե թուն զոհ ուզեիր, պիտի մատուցանեի, բայց քու ուզած զոհդ զղջումնալից, զղջումով լեցուն հոգի է, որ քեզի ընծայեմ։ Շնորհակալություն, երախտագիտություն, զղջում, ապաշխարություն։ Եվ խորքի մեջ, եթե ասված լուր կմնա, խորքի մեջ արիտ կուտա, որ մարդ ինքը անդրադառնա, եւ հիմա գիտեսեք ինչպես պիտի անդրադառնա, Աստծո խոսքերով։ Այս խոսքերը թելադրություններ են, այս խոսքերը ահազանգ են, գոչ հրավեր են։ Գնալա ոմանց համար առասպելներ են, հեքիաթներ են, մարդ ինքը գրել է, մարդ իր ուզած ձևով գրել է, մարդ այսան գրել է, մարդ ատան գրել է։ Բայց կտեսնենք, որ ասվաշունչը իր այդ ընդհանուր վիճակի մեջ խորքի մեջ կներգայացնե մեկ պատկան, մեղավորի վերադարձը։ Եվ գսի ասված, եթե լուր կգնամ, մի կարծե, որ ես ակեզի վես մեկնեմ։ Գիտեք, ընդհանրապես, երբ որ կողությունը կտեսնենք և լուր կմնանք, նաև ինչ կնշանակե, մեղսակից ենք։ Եվ որ սպանությունը ոչ իրմը կտեսնենք և լուր կմնանք, անուղագի օրեն նաև մենք ալ ոչրակորզներ ենք։ Եվ որ Աստված ինքը լուր կգնա, կթվի թե Աստված ալ մեզի պես մեկն է։ Սե ոչ, այդպես չէ, տեսեք ինչ կսե։ Այս բաները թունրիր, եւ քանի որ ես լուր մնացի, խորեցա, որ ես քեզ վես մեկնեմ, բայց ահա հիմա գամփաստանեմ քեզ, աչքիդ առջև բարձելով քու ըրածներդ։ Հիմա քեզ ցույց կտամ գսե։ Եվ դեսեք, նկատի արեք, ինչ որ գսեմ, դուք որ զսպված գանդեսեք, որպեսի չլլաթե ցեզ փզգտեմ եւ ազատող չունենաք։ Նկատի արեք, նշեն, լսեցեք, մտի գրեք, ուշադրությամբ մտի գրեք, մտածեցեք այդ ըստացներուս մասին գսի ասված։ Որդե բիդիկա, վերը ինչ սա, բիդիկա, անորամար, այսպես ընդհանուր, որպես բատկերավոր ձևով գուսենք եթե ներգայացնել, սկիզբը ներգայացուց թե իր ուզածը ինչն է, եւ ինչպես բիդիկա, ինչու բիդիկա, որու թեմ է իր այդ Թատաստանը, եւ ավարդին գոչ է, որ գնե։ Հրավեր գոչ, գսե դագավին չէ գած, քեզի ցույց տվի, որ ինչպես պիտի կամ, բայց դագավին չէ գած, նկատի արիմ այս խոսքերս, եւ ըստ այնը թարսի եկուր, եթե լուր եմ, մի կարծեր քեզի պես մեկնեմ, այլ ընդհակառակը քեզի պես չեմ, պիտի կամ Թատաստանը, եւ իմ Թատաստանս արդար է, որտեղ երկինքն ու երկիրը իբրև վկա պիտի բռնեմ քո այդ ըրածներուն, եւ քո առջևդ պիտի բարձեմ, ինչ որ ըրիր, ինչ որ ըրիր։ Եվ Աստված մեր առջև պիտի բարձե,
ինչ որ ըրինք, ինչ որ խորհեցանք, ինչ որ խոսեցանք, ինչ որ գործեցինք։ Հետևաբար գսեր նախքան այդ ժամանակը քալը նկատի ար, որպեսզի հանգար չլա թե ցեզ փզգտեմ եւ ազատողը չունենաք, որտեւ այլևս ազատող չունենք։ Միակ ազատող եթե ունենք, միակ ազատող եթե ունենք ինքն է։ Իսկ եթե մենք զինքը մեր ժենք, եւ հիմա ինք եկավ իբրև արդար թադա որ, հիմա ով է մեզ ազատողը, չունիք ազատող։ Եվ ոսանակել այդ կոչ գուղե նաև ինք, կսի քանի հիմա ժամանակը մեր ցերկն է, օգտագործենք առիթը, ինչ ենելու, ոչ թե առավելևս հոշուտելու, ոչ թե առավելևս գոտորելու, սպանելու, այլ ընտակարակը դարձի գալու, դարձի գալու, որովհետև այսօր շատ արագ կանցնին սրաներ, շատ արագ կանցնին, բամը երևակայցեք, երբ էինք ծնած, այսօր ինչ է մեր տարիքը, տակավին անցյաններն էր, նոր տարին դոնեցինք, այսօր ահավասիք 10-րդ ամիսը իրավարդը կունենա, վաղ վերջինորն է, մնաց երկու ամիս, 2023 տարի շրջանն էլ պիտի ավարտի, չսենք հա, տակավին օրերը երկար են, չէ, քողի պես են այս օրերը, ոչ ոք գիտե օրը եւ ժամը, եւ ահավասիք Աստված գոչ կուղե, եւ վերջին նախատասությունը, անոր իբրև զոհ իր երախտագիտությունը գնձայե, ինձի զոհ մի մատուցեք կսե, ես ողորմություն ուզեմ եւ ոչ թե զոհ, անոր գսե իբրև զոհ, ոչ զոհ, իբրև զոհ իր երախտագիտությունը գնձայե, անե որ զիս կփարավոր է, անոր իր վարկ ու փարքին վրա կհսկե, ասո բրկությունը ցույց պիտի տամ ինձի, ասեք Աստված ինչ կուզե, ճշմարիտ պաշտամունքը ինչ է, ինչ է, ոչ մոմավարություն է, ոչ զոհ է, ոչ մադաղ է, ոչ այս է, ոչ նվիրատվություն է, եթե այդ բոլորը նույնիսկ եթե գնենք, չնենք այնպես, որ անոնք է, որ մեզ պիտի փրկեն, անոնք մեզ պիտի չփրկեն, անոնք չեն գտնան մեզ փրկել, ոչ մոմը մեզ գտնա փրկել, ոչ մադաղը մեզ գտնա փրկել, ոչ նվիրատվությունը մեզ գտնա փրկել, ով գտնա փրկել, միան Աստված մեզ գտնա փրկել, եւ ինչպես գտնա մեզ փրկել, երբ որ մենք երախտագիտությամբ մեր անձերը իրեն գնցայինք, մեր ամբողջ էությունը իր դրամատուրգիան տակ գտնենք, ինչպես այրիկին է, այդ երկու լուման, իր ունեցած երկու լուման, ուրիշ բան չուներ, միայն երկու լուման, այդ իր ամբողջ ունեցած, ամբողջ ունեցած Աստծո կանցանակի մեջ դրավ, եւ մանավանդ կսե ան, որ իր վարդն ու փարքին վրա կհսկե, անե որ Աստծո փրկությունը ցույց պիտի դերվի անոր, այսօր ալ եդեպապար, մենք ինչ ենք անելու, մանավանդ երբ լսեցինք այս Սամուսը այսօր, եթե ոչ ձունգի գալու եւ Աստուծո մեջ խնդրելու իր բողորմությունը, ձունգի գալու եւ Աստուծո մեջ խնդրելու մեր մեղքեր ու կավություն եւ թողությունը, ըստելով ները մեր մեղքերը, քավե մեր հանցանքները, այն արյունովդ, որ դուն թափեցիր այն խաչապայդին վրա, իբրև ուխտի նշան, որ գնքվեցավ քու եւ մեր միջեւ, հաշտության նշան, եւ որ մեզ այնպես մը, որ մենք կարենանք երախտագիտությամբ մեր անձերը ընձայելու քեզի, իբրև զոհ, եւ շնորհե մեզի Սուրբ Հոգի շնորները, որպեսզի մենք կարենանք նաեւ մեր վարկ ու փարքին վրա հսկելու, այլ խոսով մեր նկարագրային քիծերը, մեր մտածումները, մեր խորհուրդները, մեր խոսքերն ու մեր քործերը լալու համապատասխան քու կամքից, եւ հավատարիմ մնալու քու պատվիրաններուդ, գադարելու քու կամքդ, որտեւ այս իսկ է քու ուզած ճշմարիտ պաշտամունքը, աղոթենք, աղոթենք, որ Աստված մեզի դա շնորհքը սրաներ, աղոթենք, եւ դարձյալ աղոթենք այն իրավիճակին, որում մեջ ենք անցնի այսօր միջին արևելքը, որ գսպաննվին ընտանիքներ, մանուկներ, երեխաներ, գիներ, բադամիներ, ձերեր, հիվանդներ, աղոթենք,
Վրասպածին կտո որմի։ Բաբան ամենայնի Քրիստոս աչկո հովանիլիցի վերամերի դպե եվի կիշերի, ինստիրի դանի կնալի ճանամար։ Ինն չել եվի հարնեց իմ երբեք սասանեց այնց է բողորմիակո արարածոց է մեզ պազմա մեղացս ամեն։ Սրեններ ուզեմ հիշեցնել, որ հարաչիգա նոյեմպեր ամսվան, առաջին երկու շաբթին, որ նոյեմպերի վեցն է, մենք պիտի ունենանք մեր աղոտկի պահը, գիշերվան, ամսվան, առաջին երկու շաբթի օրվան աղոտկի պահը, Սուրբ Պետրոս գլենդրի, Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ, փոխանակ Սրբոց Ղևոնդյանց մայր տաճարի մեջ ունենալու, պիտի ունենանք գլենդրի, Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ, ժամը 7:30-ին, փոխանակ 8-ին, ժամը 7:30-ին, իսկ ժամը 7-ին, նույն եկեղեցվո մեջ, Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ, պիտի ունենանք նաև ժամերգություն, ժամերգությունեն հետո, ժամը 7:30-ին, աղոտկի պահը, ամսվան առաջին երկու շաբթի օրվան աղոտկի պահը։ Նաև հիշեցնեմ, որ սերդողությունները վիրի շարնակվին Facebook-յան էչով, բայց նաև դարձյալ նոյեմբեր 13-ին սկսյալ սերդողությունները մենք պիտի ունենանք Սուրբ Պետրոս գլենդլի, Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ, ժամը 7:30-ին դարձյալ, ամեն երկու շաբթի։ Ուրեմն հիշեցնեմ, նոյեմբերի 6-ին, ամսվան առաջին երկու շաբթի օրվան աղոտկի պահերը, ժամը 7:30-ին Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ գլենդլի, իսկ ամսու 13-ին սկսյալ, նոյեմբերի 13-ին սկսյալ, սերդողությունները Սուրբ Պետրոս եկեղեցվո մեջ դարձյալ գլենդլի, ժամը 7:30-ին։ Աստուօրդնությունը, Աստուծո խաղաղությունը, սերը մեր բոլորին հետ մնան, այժմ մինչև հավիտյանս, ամեն։